Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր կիրակի է, նախ այսօր խաղաղօրհնենքի օրն է, շնորհավորում եմ բոլորիս այդ օրվա կապակցությամբ եւ ուրեմն աղթում եմ, որ Աստված մեր երկիրը առատությամբ օրհնի եւ ամենակարևորը անվտանգությամբ օրհնի, ինչը այս աշխարհում հիմայի ժամանակներում դիֆիցիտ է շատ երկրների մոտ։ Ես ասելով ուզում եմ մի անգամից անցնենք թեմային, միջև դուք միանաք, ես մի հատ այստեղ հարց լուծեմ, որ ինձ չզանգեն։ Ուրեմն այսօր նախաբանն է լինելու, ինչպես լսել Աստծո ձայնը, որ մենք լսում ենք Աստծո ձայնը 7 տարբեր տեսակներով, շատ հետաքրքիր թեմա եմ պատրաստել, շատ օրինակներով, եւ ուրեմն տեսնելով այսօր ինչ է կատարվում, օրինակ Աֆղանստանում, եթե չգիտեք, ասեմ, որ Աֆղանստանում ուրեմն Թալիբանները, տերորիստական կազմակերպությունը վերցրեց երկիրը իր ձեռքերի մեջ, ազատագրեց լիքը բանտարկյալներ, ամնեստիա տվեցին, արդեն գտնվում են կառավարական շենքում, ահա որ քաոսային իրավիճակ է այնտեղ, եթե տեսել եք վիդեոները, մարդիկ փորձում են փախնել, նույնիսկ հայտարարություն եղավ եվրոպական երկրների կողմից, որ տարածաշրջանի հարևան երկրները թող չփակեն սահմանները, որպեսզի մարդիկ փախնեն այդ երկրից, քանի դեռ հնարավորություն ունեն։ Նրանց իշխանության գալը մեզ էլ անհանգստացնում, որտեղ նրանք նաև հայտարարեցին, որ ուրեմն Թուրքիային ճանաչում են որպես իրանց աղբերներ, այսպես ասած, ինչ որ նշանակում է նաև Ադրբեջանին, իսկ մենք գիտենք այդ երկուսը ինչ են ուզում, եւ սա շատ վատ բան էր, որ եղավ եւ չի կարող անդրադարձ չունենալ Հայաստանի վրա։ Լիբանանում նույնպես քաոսային իրավիճակ, եթե չգիտեք, ասեմ, Լիբանանը սպառել է իր նավթը, միջև վերջի կաթիլը եւ երկիրը հայտնվել է ծանր տնտեսական իրադրության մեջ։ Եթե կհիշեք, 2 տարի, այս այնքան եմ աղոթել, ձենս կտրվել է, կներեք, մի քիչ դժվար է խոսալը։ Ուրեմն Լիբանանում, եթե կհիշեք 2 ամիս առաջ, ես էլի, չէ, ներողություն, մի ամիս առաջ, ես անդադ բարձրաձայնել եմ, որ աղոթեք լիբանանահայության համար, որտեղ իսկապես ծանր է այնտեղ վիճակը, տնտեսական այս ծանր վիճակից դրա մարժը զրկվել է, հավասարվել է կոպեկների, եւ դա ուրեմն անդրադարձ է ունենում ժողովրդի վրա, ահա որ չեն կարողանում այնտեղ ուրեմն ապրել։ Եվ սա ընդհանրապես օրինակներից երկուսն է։ Գիտեք, որ Հայիտիում ինչ է կատարվել, երկրաշարժ է եղել 7 բալանոց, քանդվել է, զոհերի թիվը արդեն օրեցօր ավելանում է։ Թուրքիայում դե արդեն հասկանալի ինչ է կատարվում եւ այսպես։ Այսինքն մենք տեսնում ենք, որ աշխարհում կատարվում են բաներ, որը բերում է իր հետ քաոս եւ անհանգստություն եւ տագնապ եւ վախ մնացած բոլորի միջև։ Սակայն չպետք է մոռանալ, որ Աստվածաշունչը սրա մասին խոսել է։ Աստվածաշունչը ասել է, որ մարդի ձեռքով հասցնելու է երկիրը այդ վիճակին, որ լինելու է քաոս, վախ եւ տագնապ ամենուրեք, եւ որ մարդը իր անվտանգությունը փնտրելու է մարդկային ձեռքերով կառուցված կազմակերպությունների մեջ, ինչը որ մենք այսօր տեսնում ենք, որ իրանց այլևս չեն արդարացնում։ Ինչ կամ ով մենք հաստատ գիտենք, որ նրանք իրանց չեն արդարացնում։ Վերջին Արցախյան պատերազմի ժամանակ մենք հստակորեն տեսանք, որ եւ ՄԱԿ-ը, եւ Եվրոմիությունը, եւ աշխարհի գերհզոր տերությունները, եւ մարդու իրավունքների պաշտպանության կենտրոնները ոչ մի բան էլ չեն պաշտպանում, ոչ մեկի չեն պաշտպանում։ Նույնիսկ կուլտուրան եւ ժառանգություն եւ պատմությունը չեն պաշտպանում։ Այսինքն գալիս ենք այն կետին, որ տեսնում ենք, որ Աստվածաշունչը չափազանց ճշմարիտ գիրք է եւ վաղուց արդեն մեզ զգուշացրել էր, որ այս ժամանակները գալու են։ Հավելենք դրան նաև այս COVID-ը, որ իր հետ արդեն քաոսով քաոս է բերել, շատ երկրներում արդեն վակցինացիայով են միայն թողում մարդ գնա բանկ եւ ճաշարան, ինչպես օրինակ Ֆրանսիայում, արդեն պարզ է դառնում, թե այս աշխարհը ուր է գնում եւ որ ուղղությամբ։ Աստվածաշունչը ասում է, որ երբ որ լինեն այս պահերը, երբ որ լինեն այս իրավիճակները, ուրեմն ստեղծվելու է մի նոր կառավարություն, որը ղեկավարվելու է սկզբից թաքնված անտիքրիստի հակաքրիստոսի կողմից, հետո բացահայտ, մարդիկ սկսելու են իրենց մի քիչ ավելի ապահով զգալ, վստահություն տարածել այդ կառույցի նկատմամբ եւ հետո իրեն հասկանալու, թե ով է ղեկավարում այդ կառույցը։ Ժամանակները
մոտ են։ Քաոսը արդեն մեր աչքերով այսօր տեսնում ենք։ Սոցիալական ցանցերը ողողված են դժոխային եւ քաոսային պատկերներով։ Պատկերացրեք մի պահ ձեզ Աֆղանստանի ժողովրդի տեղը, երբ որ աչքերն եք բացում եք ու դուք տեսնում եք, որ հայտնվել եք տերորիստական կազմակերպության իշխանության տակ, որտեղ կին, երեխաներ բացարձակ բնավ ոչ մի պաշտպանություն չունեն։ Իհարկե քաոսային է, իհարկե սարսափելի է։ Հիմա տեսնենք ինչ է ասում Աստվածաշունչը դրա մասին, երկու խոսք եմ ընդհանրապես կարդալու, որտեղ ես չեմ ուզում վերջին օրերի մասին խոսել, այլ ինչ պետք է անել։ Այս դրա մասին պետք է խոսենք։ Ուրեմն Ղուկաս 21:25-ից 26 խոսքերի մեջ ասում է. Արեգակի, լուսնի եւ աստղերի վրա նշաններ կլինեն։ Երկրի վրա ազգերը կխռովեն եւ կտագնապեն ծովի ալեկոծումից եւ շարաչյունից։ Մարդկանց սրտերը կնվաղեն վախից ու տագնապից, որ ամբողջ աշխարհի վրա գալու են, քանի որ երկնքի զորությունները պիտի շարժվեն, եւ այն ժամանակ մարդու որդին ամպերի վրա զորությամբ եւ մեծ փառքով գալիս կտեսնեն։ Եվ երբ այդ բաները սկսեն լինել, վեր նայեք եւ ձեր գլուխները բարձրացրեք, որովհետեւ ձեր փրկությունը մոտ է։ Սակայն այս խոսքից պարզ է դառնում, որ այդ տագնապային վիճակը, այդ վախերը դեռ տևելու են, դեռ ազգերը տագնապելու են, մինչև այդ ամեն ինչը տեղի ունենա, մինչև Հիսուս Քրիստոսի գալուստը։ Իսկ ինչպես հասկանանք, որ մենք վերջին ժամանակներում ենք արդյոք ապրում։ Այսինքն Բ Տիմոթեոս 3:1-ի մեջ էլ կարդում ենք. Իմացեք, իմացիր սա, ուրեմն ուշադիր լսեք, երբ որ Աստվածաշունչը ասում է իմացիր սա, լսիր սա, ուրեմն պետք է շատ ուշադիր լսենք, ինչ ասում։ Վերջին օրերին ասում է. Իմացիր սա, վերջին օրերին չար ժամանակներ կգան, որովհետև մարդիկ կլինեն եսասեր։ Ուշադիր նայեք, ուրեմն սոցիալական ցանցերը բոլորի սելֆիներն են, չէ՞, մի հատ sense նկարած, մի հատ sense նկարած, մի հատ տակից նկարած, մի հատ վրից, մի հատ էս շորիկով, մի հատ այն շորիկով, մի հատ էս պլաստիկ սրճուրից հետո մի հատ այն, այսինքն եսասեր, նարսիստիկ։ Որովհետև մարդիկ կլինեն եսասեր, արծաթասեր։ Նայեք, փողի համար մարդիկ այսօր ինչեր են անում, նույնիսկ մեր երկրում, ձեր աչքի առաջ, ամբարտավան, հպարտ, հայ հոյող, ինչ, էսի մենք հո լավ գիտենք, մեր սոցիալական ցանցերում տեսեք կանայք ինչպես են հայ հոյում, էլ չեմ ասում տղամարդիկ։ Արդեն բլոգերներն էլ են հայ հոյում, ու ով ինչքան շատ հայ հոյի, լավ հայ հոյի, այնքան լավ բլոգեր է։ Ծնողներին անհնազանդ, ապերախտ, ես շատ եմ հանդիպել ապերախտ մարդկանց, ես շատ մարդկանց համար շատ բան եմ արել ու ինձ միշտ ապերախտությամբ են վճարել, միգուցե ինչ-որ տեղել ես եմ եղել ինչ-որ մեկի հանդեպ ապերախտ, մարդկային այս տեսակ բնույթը դրսևորվելու է վերջին ժամանակներում, անմաքուր, անգութ, անհաշտ, այսի մենք մեր ազգային ժողովը հստակ ցույց է տալի, անհաշտ, բանսարկու, էս էլ մենք հստակ տեսնում ենք այսօր կատարվում է, անժուշկալ, դաժան, անբարեսեր, բարինչ սիրող, մատնիչ, ուրեմն Արցախյան պատերազմի ժամանակ տեսանք, չէ՞, քանի զինվորական էին ինֆորմացիա ծախել մեր զինվորների տեղակայման վայրերի մասին եւ այլն, մատնիչ, հանդուգն, էս էլ ենք հստակ տեսնում, մեծամիտ, էսի շատ պարզ ենք տեսնում, հենց տեղեր ենք տեսնում, որ ուղղակի չես կարում արդեն ժպիտը պահես, ավելի հաճոյասեր, քան աստվածասեր, ինչ ասա նշանակում, հաճույքների հետևից ավելի շատ ընկած, քան Աստծո հետևից ընկած, մարդիկ այսօր հաճույքներ են փնտրում, իսկապես այդպես է, Աստծուն չեն փնտրում, ու այն մարդիկ, ովքեր որ Աստծուն են փնտրում, ասում են խնդում են վրեքները, ասում են աղանդավոր է, հավատացյալ է, խնդում են վրեքները, այս վերջի ժամանակներն են, նրանք արտաքուստ աստվածապաշտ են, բայց աստվածապաշտության զորությունն ուրացել են, նրանցից խուսափիր, այսինքն սրանք այն քրիստոնյաներն են, որ անունով են քրիստոնյա, բայց Քրիստոս չունեն իրանց կյանքում, այսինքն Աստծո զորությունը չեն տեսել, չեն ճաշակել, Սուրբ Հոգուն ուրանում են, չեն հավատում, հետևապես նաև ուրեմն Հիսուսին չեն ճանաչում, ասում է խուսափիր նրանցից,
Որովհետև դրանց մեջ կան այնպիսիները, որոնք տնետուն են մտնում, գերում մեղքերով բեռնավորված կանանց, որոնք ներքաշում են զանազան ցանկությունների մեջ, որոնք միշտ ուսանում են ու երբեք չեն կարողանում հասնել ճշմարտության գիտությանը։ Ինչու չեն կարողանում հասնել ճշմարտության գիտությանը այդ քրիստոնյաները, որոնք նաև ուրիշներն են մեղքի մեջ քաշում։ Գիտեք ինչու, որտեղ Սուրբ Հոգու առաջնորդություն չունեն։ Աստվածաշունչը մեր ուղեցույցն է, Սուրբ Հոգին մեր ուղեկցորդը։ Ինչպես որ Հանեսն ու Համբրեսը Մովսեսին հակառակվեցին, այնպես է սրանք են ճշմարտությանը հակառակվում։ Այս մարդիկ, որ մտքով ապականված են, հավատի մեջ կեղծ։ Վերջին ժամանակներն է նկարագրում, ինչքան ճիշտ, հա, մեր իրականությունը։ Բայց դրանք ավելի առաջ չեն գնա, որտեղ դրանց անմտությունը բոլորին հայտնի կլինի, ինչպես որ նրանցը եղավ։ Սա վերջին ժամանակների նկարագրությունն է, որ մենք հստակ տեսնենք ինչ է կատարվում այսօր մեր շրջապատում, հասկանանք ինչ է կարևոր։ Հիմա կհարցնեք ինձի, բա ինչ անել։ Ես չգիտեմ, ասեմ ավելին, ձեր երկրի վարչապետներն էլ չգիտեն, ձեր երկրի նախագահներն էլ չգիտեն, ասեմ ավելին, այսօր աշխարհի կազմակերպությունը ՄԱԿ-ը, Եվրոմիությունը նույնպես չգիտեն։ Ոչ մեկ չգիտի։ Իսկ ով գիտի։ Միայն Աստված գիտի։ Իբարը սիրան եւ իրավություն մեզ, նա հոգում է ոչ միայն ազգերի ճակատագրերի եւ փրկության համար, այլ նաեւ մեր անձնական փրկության համար։ Եվ դրա համար նա ուզում է փրկել մեր բոլորի հոգիները։ Նրա համար կարևորը մեր հոգիներն են, ոչ թե մեր մարմինները։ Շատ մարդիկ ասում են, եթե Աստված կա, ապա ինչու այս մեկը ավարիա տվեց, այն տեղը պատերազմ եղավ, որտեղ Աստված ավելի շուտ հակված է փրկելու մեր հոգիները։ Ես մի անգամ ասել եմ, ելիմ ասում, Աստված չի տեսնում մահը այնպես, ինչպես մենք։ Նրա համար դա անցում է մի տեղից մյուսը։ Այսինքն, ոնց որ Հայաստանից գնաս Ռուսաստան, նստես սամալյոտ, նստես գնաս Ամերիկա, դու ընդհանրապես տեղն ես փոխում, այսինքն մարմինն ես փոխում, բայց ոչ թե հոգին։ Հոգին հավերժական է, որտեղ այն Աստծո շունչն է։ Նա չի կարող մեռնել։ Ուստի Աստված մեր մարմինը տեսնում է որպես հոգին հագած շոր։ Ինչպես դու ես շորդ փոխում, այնպես եւ մահն է Աստծո համար։ Այդ տրագեդիան մեր համար է։ Եվ գիտեք ինչի համար է դա մեր համար տրագեդիա։ Որովհետեւ մենք չգիտենք ինչա լինելու, երբ որ մենք մեռնենք։ Մենք ուր ենք գնալու կամ ինչպես ենք մեռնելու եւ ինչ է մեզ այնտեղ սպասում։ Այս վախերն են։ Եթե մարդը համոզված լինի, որ ինքը Աստծո գիրք է գնում, դրախտ է գնում, նա մահից չի վախենում։ Ինչպես շատ սրբեր երբեք չեն վախեցել, ու ինչպես այսօր է շատ մարդիկ չեն վախենում։ Բայց մենք վախենում ենք։ Եվ դրա համար ինչ է կարևոր։ Ճիշտ եք, հասկանալ Աստծո կամքը, ոչ միայն մեր երկրի, ոչ միայն աշխարհի հետ կապված, այլև անձնական մեր հետ կապված։ Մեզ հետ Աստված ինչ ծրագիր ունի եւ ուր է մեզ նա տանում։ Եվ որտեղ ենք մենք այդ ծրագրի մեջ, արդյոք մենք լսում ենք իրան, մենք գնում ենք նրա հետևից, թե լրիվ հակառակ ուղղությամբ ենք եթում։ Իսկ որպեսզի հասկանանք սա, մենք պետք է սովորենք լսել Աստծո ձայնը։ Ես մեկ վիդեո առաջ էլի բասրանից առաջ կարծեմ, մի հատ առաջ բացատրել եմ, ներողություն տվել եմ, ինչի համար է դա կարևոր, այսօր էլ եմ ուզում խոսամ դրա մասին։ Washington State-ում, այսինքն City-ում, Capitol-ում, մայրաքաղաքում Ամերիկայի, ուրեմն Capitol Building-ի մեջ, շենքի մեջ մի սենյակ կա, որը կոչում է Statuary Hall, այսինքն արձանների սենյակ։ Այդտեղ, երբ որ դու կանգնում ես շշնջում ես, սա մի պարանորմալ բան է կատարվում այնտեղ, երբ որ դու շշնջում ես, քո շշունջը մյուսը լսում է, ասենք հակառակ ծայրում կանգնած մարդը, այնպես կարծես շշունգը հենց իր ականջի տակից է գալիս։ Շենքը այնպես է կառուցված, որ ամեն տեղ որ շշնջաս, հակառակ ծայրում լսում են կարծես իրանց կողքին է շշնջում։ Այսպեսի հետաքրքիր երևույթ է։ Եվ Աստված ինքն է կառուցել մեզ այսպես, որ ինքը երկնքում էլ շշնջա, մենք իր շշունջը կարող ենք լսել։ Եթե միայն հասկանանք ինչպես։ Եթե մենք այդ օրինակ Capitol-ում դու չես կարող դա լսել, եթե դու ճիշտ տեղում չես, այսինքն եթե դու ճիշտ դիրքում չես։ Նույնը եւ կյանքում է։
Այն նա կառուցել է երկիր այնպես, որ մենք նրա շշունջը ամենտեղ լսենք, սակայն եթե դու ճիշտ դիրքում չես, դու չես կարող նրա շշունջը լսել։ Իսկ ո՞րն է քո շշնջոցի կենտրոնը, որովհետև այդ կետը, որտեղ որ կանգնում ես ու շշունջը լսում ես ամեն կողմերից, կոչվում է ուրեմն շշնջոցի տեղ, այդպես է այնտեղ բանը whispering spot, այդպես է կոչվում։ Եթե գնաք Washington Capitol շենքը գնաք, անպայման գնացեք այդ զալը ու փորձեք իմ ասածները, շատ հետաքրքիր է դա։ Ուրեմն դա կոչվում է շշնջոցի կետ։ Աստվածաշունչը տալիս է, որ Աստվածաշնչի մեջ էլ շատ մարդիկ ունեցել են այդ շշնջոցի կետը, այդ շշնջոցի տեղը։ Օրինակ Աբրահամի համար դա կաղնու ծառն է եղել։ Մովսեսի համար վառվող մորենին, որտեղ նա հանդիպել է Աստծո հետ եւ զրուցել։ Դավիթի համար դա քարանձավն էր, որտեղ նա սաղմոսներ էր գրում, երգում էր եւ Աստծո հետ հանդիպում նրա ներկայության մեջ։ Դանիելի համար դա վերնահարկի սենյակն էր, որը նայում էր ուղիղ Երուսաղեմ։ Իսկ ո՞րն է քոնը։ Մտածի ես ուղությամբ։ Դու որտեղ ես հանդիպում Աստծո հետ։ 1940 թվականին ուրեմն երիտասարդ Բիլ Գրահամը լավ, ասեմ ինչ ա եղել, հետո կասեմ ով է։ Բիլ Գրահամին դպրոցով տանում են ուրեմն Անգլիա, թանգարանն են տանում Ջոն Վիսլիի։ Ջոն Վիսլին Անգլիայի հավատքին վերածնուն տված անձն է, որը նաև մեթոդիստական եկեղեցու հիմնադիրն է։ Ուրեմն երբ Բիլ Գրահամին տանում են այդ մյուզեումը, այդ թանգարանը, եւ ցույց են տալի նրա սենյակը, այնտեղ երկու գույնը թափած հատակի վրա տեղ է լինում, որ ասում են սա նրա ծնկների տեղն է, որտեղ նա անընդհատ ծնկած աղոթել է։ Հետո երբ որ հեռանում է խումբը, ուրեմն ուսուցիչը նկատում է, որ Բիլ Գրահամը չկա։ Հետ է գնում եւ փնտրում է նրան եւ տեսնում է նրան չոքած այդ նույն տեղը, ծնկները այդ նույն տեղերի վրա դրած ու աղոթում է Բիլը եւ ասում է. «Տեր, նորից արա, նորից նույն բանը արա»։ Եվ Աստված նորից նույն բանը անում է, եւ Բիլ Գրահամն էլ դառնում է Ամերիկայի հավատքի վերածնունդի հիմնադիրներից մեկը։ Շատ օծված քարոզիչ, շատ հզոր խոսքի ուժ ունեցող քարոզիչ։ Ես նրա քարոզներից մեկն եմ տեսել 40-ական թվականներին, երբ որ նա միկրոֆոնով քարոզում է եւ 100,000-ներով կանգնած լսում են։ Նա վերափոխեց Ամերիկայի հավատքի կյանքը եւ կրոնավորությունից հավատքի բերեց։ Այսինքն Աստված նրա հետ արեց նույնը։ Աստված մեզ հետ էլ է սպասում, որ նույնը անի։ Նա փնտրում է հնարավորություն, որ մեր միջոցով անի այդ նույն բանը։ Եթե իհարկե մենք կարողանանք լսենք նրա ձայնը։ Աստված տարօրինակ տեղերում եւ տարօրինակ ձևերում է խոսում մարդկանց հետ։ Ամբողջ Աստվածաշունչը լի է տարբեր իրավիճակներով, երբ որ Աստված տարբեր է խոսում մարդկանց հետ։ Մեր մեջ կա 3 ձայն։ Մեկը մեր մտքի ձայնն է, մեկը սատանայի ձայնն է։ Այս երկուսը ձեզ հեչ պետք չեն, որտեղ նույնիսկ ձեր ձայնը ձեզ տանելու է մեղքերի մեջ։ Եսակենտրոն է։ Եվ երրորդ ձայնը դա Աստծո ձայնն է։ Որ ձայնը, որ ամենաբարձրը հնչի քո մեջ, դու նրան կնմանվես։ Եթե սատանայի ձայնը եւ քո ձայնը հնչեց, դու մեղավոր ճանապարհն ես բռնելու, որի վերջը լավ չէ։ Լավ չէ։ Ավելին ասեմ, շատ վատ է վերջը։ Իսկ եթե դուք լսեք Աստծո ձայնը, դուք կնմանվեք Քրիստոսի կերպարին եւ կունենաք Քրիստոսի հասակը, ինչպես ասում է Աստվածաշունչը։ Ուրեմն ում ձայնն է քո մեջ ամենաբարձրը հնչում։ Այդ ձայնն էլ լինելու է քո կյանքի կառավարիչը։ Ուրեմն սովորենք լսենք Աստծո ձայնը, որը շշնջում է, նա ջենտլմեն է, երկուսի պես չի գոռում, այլ շշնջում է։ Շատ մենք գործողություն պիտի անենք, որպեսզի լսենք, եւ այս դասերը, որ ես ասում եմ, հենց դրա մասին է։ Օրինակ, երբ որ Մովսեսը ժողովրդին տարավ անապատ, նրանք խփեցին իրանց ուրեմն վրանները,
Խորանը հիմնեցին, Մովսեսը իր վրանը ուրեմն մյուսներից հեռու խփեց։ Առանձնացած, ինչու՞, որովհետև նա ցանկանում էր անընդհատ լինել Աստծո ներկայության մեջ, հետևապես ինքը առանձնանում էր ու շատ։ Նա դուք էլ այսօր պիտի անեք այնպես, ինչպես նա, փակեք աշխարհի ձայնը, առանձնանալու տեղ գտեք, լռելու ժամանակ գտեք, որպեսզի լսեք Աստծո ձայնը։ Իսկ Հեսուն հակառակը ամեն օր ու ամեն ժամ գնում էր ուրեմն խորանի հանդիպման սենյակը, որտեղ քննարկում էին Աստծո խոսքը, վերլուծում էին եւ այլն։ Այնտեղ էր ամբողջ օրը, նա այնտեղից դուրս չէր գալի, Աստվածաշունչը ասում է։ Այսինքն, նաեւ նրա օրինակին հետևելով մենք պիտի փնտրենք Աստծո ներկայությունը ամեն տեղ։ Աստվածաշունչ կարդալիս ժամանակ տրամադրենք ուրիշ գրքեր կարդալ, որը Աստծո ավելի մեծությունը բացահայտում է մեզ համար։ Ունենանք խումբ ընկերուհիներ, ոնց այդ կնստենք թեկուզ սուրճ խմելու, բայց կքննարկենք Աստծո խոսքը, վկայություններ կլսենք, կանցկացնենք նրա ներկայության մեջ։ Ու ինչքան շատ մենք կանցկացնենք նրա ներկայության մեջ, այնքան շատ հաճախ ենք լսելու նրա ձայնը եւ այնքան շատ նմանվելու ենք նրան։ Շշնջոցի վայրը, որն է որ լինի քո կյանքում, դա էկզոտիկ տեղ չէ, չոր յուրահատուկ, դա պարզ, սովորական տեղ է։ Օրինակ, ես որ փոքր էի, փոքր երեխա, 10 տարեկան, տենց մինչև 12, երբ որ մտածում էի, ես ոչ միտեղ չէի կարողանում մտածել, ես մտածում էի իմ գարդերոբի մեջ։ Այն գարդերոբի դռները բացում էի, մտնում էի մեջը փակում էի, միացած ծակ էի թողում, որ տենայով է գալի գնում։ Ունդեղ ես մտածում էի։ Այնտեղ ես, եթե մի բան լինում էր, ես լացում էի, ես վազում էի այդ գարդերոբը, գլազետը։ Եթե մի բան լինում էր, ես ուզում էի մտածեի դրա շուրջ, ես գրում էի այդ գարդերոբը։ Ես համոզված եմ, որ շատեր դեք այդպեսի բան արել, ու ինձ այտենց մի նայեք։ Շատերն են այդպես անում։ Բա եկավ իմ կյանքում, որ ես շատ էի աշխատում ու սովորում, ես համարյա տանը չէի լինում, ու այդ շշնջոցի վայրը դարձավ իմ մեքենան։ Ես քշելուց այնտեղ մտածում էի։ Շատ հաճախ լինում էր, որ եթե ես ինչ-որ բանի ուզում էի մտածեի կամ էլի տխուր էի, ես նստում էի ավտո ու սկսում էի քշել։ Տարբեր ուղղություններով, որտեղ որ աչքերս կտրեր, պարզապես քշում էի եւ մտածում էի, խոսում էի Աստծո այդ բարձրաձայն։ Հիմա այս պայդրությամբ այդ շշնջոցի տեղը իմ այս հյուրասենյակն է։ Ես այստեղ եմ մտածում։ Ես այստեղ եմ կարդում, ես այստեղ եմ վերլուծում, ես այստեղ եմ նստած Zoom-ով հավաքում իմ հոգևոր խումբը եւ նրանց հետ քննարկում Աստծո գործերը, վկայությունները եւ նրա խոսքը։ Իմ հյուրասենյակը։ Իսկ ո՞րն է ձերը։ Գտեք ձեր շշնջոցի տեղը։ Երբեմն մենք ենք գտնում այդ շշնջոցի տեղը եւ երբեմն է շշնջոցի այդ տեղը գտնում է մեզ։ Սակայն մենք պետք է ներկա լինենք, որպեսզի այն մեզ գտնի, եւ ներկա պիտի լինենք, որպեսզի մենք այն գտնենք։ Պատկերացնում եք, եթե դուք ասենք ինչ-որ մեկի այդ հանդիպումն եք, ասենք պայմանավորվում եք ինձ հետ, օրինակ, կամ եւ ասում եք, Քրիստինե ջան, հանդիպենք։ Ես ասում եմ, այո, հանդիպենք, որտեղ։ Դուք ասում եք, չգիտեմ, ինչ որտեղ, ինչ որ ժամի։ Դուք այդ հանդիպմանը երբեք, ոնց որ ասում են, այդ հանդիպումը երբեք չի կայանա։ Եթե կոնկրետ տեղ ու ժամանակ չկա, այդ հանդիպումը չի կայանա։ Իսկ ինչպես եք դուք պատրաստում փնտրել Աստծուն եւ հանդիպում ունենալ նրա հետ, եթե դուք տեղ ու ժամանակ չունեք։ Ուրեմն պետք է ժամանակ հատկացնեք եւ պետք է գտնեք ձեր շշնջոցի տեղը, որտեղ է որ Աստված ձեզ հետ ամենաշատն է խոսում։ Գտեք այդ տեղը, այդ ժամանակը եւ արեք այդ գործողությունները, որոնց միջոցով Աստված ձեզ հետ կխոսի։ Սաղմոսներ 37-ի 5-ից 6-ի մեջ ասում է. Տիրոջը հանձնիր քո ճանապարհը եւ վստահիր նրան, եւ նա ամեն ինչ կտնօրինի, եւ լույսի նման դուրս կհանի քո արդարությունը եւ քո իրավունքը կեսօրվա պես։ Այսինքն եթե դու նրան փնտրես, ասում է, Տիրոջը հանձնիր քո ճանապարհը, այսինքն փնտրիր նրան, ամեն ինչի մեջ փնտրիր։ Մի բան է պետք, ինչ պիտի եփես այսօր։ Տեր Աստված, ինչ եփեմ այսօր։ Պիտի քնություն տաս, Հայր Աստված օգնիր ինձ, որ քնությունը տամ։ Պիտի գնաս քնելու,
ծածկիր ընտանիքիդ եւ աղոթիր Աստծուն։ Զարթնում ես, աղոթի։ Դուրս ես գալի տնից, աղոթի, այսինքն անընդհատ փնտրի նրան հանձնի ճանապարհը։ Եվ նա ասում է կտնորինի այն քեզ համար։ Ժեստերի լեզուն, Աստված մեզ հետ խոսում է ժեստերի լեզվով։ Շատ մարդիկ կարծում են, որ Աստվածաշունչը մեզ հետ խոսում է միայն Աստվածաշնչով։ Դուք Աստծուն դնում եք փոքր կարոպկի մեջ ու փակում։ Աստված անսահմանափակ Աստված է։ Եթե մենք ենք կարողանում մեր մարմնի միջոցով, մեր ժեստերով խոսել, ապա ինչի՞ չի կարող Աստված։ Չէ՞ որ մենք ենք նրա կերպարով ստեղծված, այլ ոչ թե նա մեր, որ ենթարկվի մեր կանոններին։ Իհարկե ամեն ինչ պետք է քննել Աստվածաշնչյան խոսքով, համոզվելու համար, որ դա Աստծուց է, որ դա Աստծու խոսքն է քեզ տրված։ Սակայն պետք չէ նրան սահմանափակել իր հաղորդակցությունների մեջ քեզ հետ։ Նա կարող է քեզ հետ շատ ձևերով խոսել։ Օրինակ փարավոնի հետ նա խոսում էր նշաններով եւ հրաշքներով։ Ինչը այսօր նաեւ կատարվում է Թուրքիայում։ Դուք տեսել եք ինչա կատարվում Թուրքիայում։ Ուրեմն պաժարներ, հիմա արդեն ջրհեղեղներ, երեկել կարկուտներ երեկել, բռունցքի չափ, թենիսի գնդակի չափ, ուրեմն կարկուտներ երեկել։ Եսայի 30:30-ի մեջ կարդում ենք։ Երբ գտնեմ Եսային փակել եմ մի վարքյան։ Տեղություն։ Այդ տեղը չեմ նշել, Երեմիա, այս էլ Եսայի։ Եսայի 30, ահա, ասում է, Տերը լսելի պիտի դարձնի իր փառավոր ձայնը, նայեք, լսելի պիտի դարձնի, չի ասում խոսալու է, ասում է լսելու պիտի դարձնի իր փառավոր ձայնը եւ ցույց տա իր բազուկի իջեցնելը, սաստիկ բարկությամբ, լափող կրակի բոցով, հեղեղով, փոթորկով եւ կարկուտի քարերով։ Այն ինչ որ այսօր կատարվում է Թուրքիայում։ Կրակի բոցով, հեղեղով, հիմա էլ փոթորիկ ու կարկուտ։ Ասում է իմ ձայնս լսելի պիտի անեմ եւ իմ բազուկս պիտի իջեցնեմ։ Հեզեկիա թագավորի հետ Աստված խոսեց հիվանդության միջոցով։ Բաբելոնի աստղագուշակների հետ նա խոսեց աստղի միջոցով, ցույց տալով Հիսուսի տեղը։ Բաղդասար թագավորի հետ նա խոսեց մատով։ Մատ եկավ պատին գրեց, անցած իմ վիդեոյի մեջ եմ ասել ինչ գրեց եւ ինչ եղավ դրա հետո, չէ՞, Դանիել եկավ, մեկնեց եւ այլն։ Բաղամի հետ խոսեց իր էշի միջոցով։ Այնպես որ Աստծուն մի սահմանափակեք միայն խոսքի մեջ, ձայնով։ Իհարկե Աստված խոսում է մեզ հետ նաեւ ձայնով։ Շատ մարդիկ այսօր էլ լսում են Աստծո ձայնը այնպես, ինչպես ես եմ ձեզ հետ հիմա խոսում, նա էլ խոսում է այդպես եւ մարդիկ լսում են նրա ձայնը։ Բայց Աստված միայն այդպես չի, որ խոսում է, եւ միայն Աստվածաշնչով չի, որ խոսում է, նա տարբեր ձևերով է խոսում, 7 ձևով ավելի կոնկրետ, որի մասին մենք մանրամասն կքննարկենք։ Մենք նաեւ տարբեր ենք։ Աստված մեզ յուրահատուկ է ստեղծել։ Մեր մատնահետքերը, մեր աչքերի ձևը, աչքերի գույնը եւ այլն, ասի գույնը չէ, ձևը տարբեր են։ Ուրեմն չկա այդպեսին, ինչպեսին մեր մատնահետքերը, մենք տարբեր ենք ստեղծված։ Դրա համար էլ Աստված մեր բոլորի հետ տարբեր ձևերով է խոսում, շատ տարբեր։ Գիտությունը ինքն է ապացուցել, որ ուրեմն մենք 8 տեսակի խելացիություն ունենք։ Խելքի ինտելիգենցիայի 8 տեսակով ենք զարգանում։ Կան մարդիկ, որ կատարելագործվում են այդ ձևերի մեջ, եւ դրանք եզակի մարդիկ են, սակայն ամեն մարդու մոտ մի հատն է լավ դրսևորվում։ Ուրեմն բարի ինտելեկտը, թվերի ինտելեկտը, օրինակ բարի ինտելեկտի հզոր օրինակ Սևակն է մեր։ Նա այնպիսի բառեր է օգտագործել, նա այնպիսի ձևով է բանաստեղծություններ գրել, այնպիսի մտքեր է արտահայտել, որ զարմանում ես, ապշում ես իր տաղանդի շուրջ։ Դա բարի ինտելեկտի մասնագիտացումն է, բարձր մակարդակի։ Թվերի ինտելեկտը, օրինակ Էյնշտեյնը թվերի մասնագետ էր։ Երաժշտության մասնագետ, ում եք մտածում, երաժշտության ինտելեկտի մաստեր կլասի դասախոս, այսպես ասած, ում եք պատկերացնում։ Առաջինը Մոցարտ։ Մոցարտը կարողանում էր երաժշտությունը ուրեմն կրկնակի նվագել մի անգամ լսելով։
Նա մի անգամ լսում էր, ոչ մեկ չէր կարող թաքցնել նրանից նոտաները։ Եթե ասեր մի հատ էսի լսի կարծիքը տասա, բայց հանկարծ չհրապարակես ոչ միտեղ, չէր ստացվի։ Մոցարտը կարողանում էր կրկնօրինակել երաժշտությունը այսենց։ Դա երաժշտական ինտելեկտի մասնագիտացումն է։ Նկարային մասնագիտացում շախմատիստները հիմնականում այդ պատկերավոր դա ունեն, իրանք կարող են պատկերացնել նկարներ կամ հիշել նկարներ, դասավորվածություն շախմատի քարերի, այնպես ինչպես օրինակ ոչ մեկ։ Եվ չեմպիոնները ունեն շատ հետաքրքիր նկարային, ուրեմն ինտելեկտ, master class։ Մարդկա մարդի հանդեպ է ինքը ինտելեկտով, մարդուն է լավ հասկանում, շատ լավ հասկանում է մարդկային տարբերությունները, բնավորությունները, հիմնական հոգեբանության մեջ տարբեր մասնագետներ կան այսպիսի գիգանտների, անձային ինտելեկտ, այսինքն ինքդ քեզ ինչպես ես լավ հասկանում, վերլուծում եւ դա նույնպես խելացիության բարձր մակարդակ է եւ բնության ինտելեկտ, որ էլի տարբեր մարդիկ այնտեղ մասնագիտակում են։ Օրինակ, մեկ էլ մոռացա մի հատը, մարմնի ինտելեկտ, այսինքն սպորտսմենները, երբ որ իրանք կարողանում են մարմնով այնպիսի բաներ անել, որ ասենք սովորական մարդիկ օրինակ մնացածը չեն կարող անել։ Ձեռքերի վրա քայլել, երկար տարածություն, մարմինը լավ ծռել եւ այլն եւ այլն։ Սրանք մարմնի ինտելեկտի մասնագիտական տեղերն են։ Ես կարող եմ ասել, որ ես ունեմ այսպես ասած ինտելեկտը մարմնի մարմինս եմ կարողանում օգտագործել տարբեր նպատակներով։ Օրինակի համար մտածելուց ես քայլում եմ, կարդալուց ես քայլում եմ, այսինքն ես կինեստետիկ, ինչ են ասում, կինեստետիկ հիշողություն ունեմ, լռներ եմ, ասենց եմ սովորում, մարմինը շարժելով։ Օրինակի համար տառապանք է, ինքնաթիռում նստել 20 ժամ ու ոչինչ չանել։ Ես նույնիսկ գիրք չեմ կարողանում կարդամ, որտեղ կարդալուց է նույնիսկ ես քայլում եմ։ Գիրքը ձեռքս վերցած քայլում եմ։ Ես տենց եմ մտածում, ես տենց եմ հասկանում, ես տենց եմ, ոնց ասեմ, սովորում, թեստերը, բանը եւ այլն, ես տենց եմ սովորում։ Իմ մոտ դա է զարգացած։ Եվ դրա համար էլ Աստված իմ մեջ շատ բաներ հենց իմ մարմնի վրա է ցույց տալի։ Այսինքն ես կարող եմ ինչ որ մեկի ցավը զգալ, իմ վրա է ցավը զգալով։ Դա կոչվում է գիտության խոսք մարմնի միջոցով։ Եվ ես կարող եմ ասել, ասենք ում մոտ էս ինչ խնդիրը կա, ու պարզվի, որ այդ խնդիրը կա, ես աղոթեմ այդ խնդրի համար ու ասենք դա ուրեմն բուժվի այդ մարդը։ Կամ աղոթեմ այդ նպատակով, կարող է չիմանամ էլ ով է, բայց աղոթեմ այդ նպատակով։ Սա կոչվում է գիտության խոսք։ Աստված ինձ հետ այդպես է խոսում։ Իսկ ձեզ հետ ինչպես է խոսում։ Որն է ձեր սովորելու լեզուն։ Մենք պետք է գտնենք նաև նրան տարբեր լսելու ձևերը, ինչպես նրան տարբեր լսենք։ Գիտեք, մենք ասենց ենք, ես եմ շատ հաճախ ասում, ամեն ինչ պետք չէ լսել։ Վատ բաները փակեք, մանիպուլյացիան փակեք, մի լսեք ընդհանրապես։ Սակայն դա Աստծուն չի վերաբերվում։ Մենք պետքա մեզ սովորեցնենք ուրիշ ձև լսենք Աստծուն, քան մարդկանց։ Աստված մեզ կարելի է նաև ոչ հաճելի բաներ ասել։ Աստված կարող է նաև մեզ ցույց տալ մեր մեղքը, կամ ցույց տալ մեր ամբարտավանությունը, կամ փառասիրությունը, կամ այնպիսի բաներ, որ մեզ դուր չի գալի, մեզ հաճելի չի։ Երբ որ մարդիկ դա անեն, մենք կարող ենք փակել մեր ականջները եւ չլսել։ Սակայն Աստծո հանդեպ մի փակեք ձեր ականջները, լսեք, որտեղ հենց այն ինչ որ դուք չեք ուզում լսեք, հենց դա է կարևոր որ լսեք, որ դարձի գաք ձեր բռնած ճանապարհներից փրկելու համար ձեր հոգին։ Ուրեմն մենք Աստծուն էլ պիտի տարբեր ձևով լսենք։ Եվ չպետք է փակենք մեր ականջները նրա ասածների շուրջ։ Եթե մենք Աստծո մի քանի ասածը լսենք, մնացածը չլսենք, մենք ժամանակ կգա նրան այլևս չենք լսի։ Ներողություն։ Մեկ էկզոտիկ բաժակ ունեմ։ Ուրեմն նրան չենք լսի։ Հելեն Քելեր անունով մի կին է լինում, եւ նա ուրեմն մենինգիտի պատճառով կորցնում է իր լսողությունը։ Եվ քանի որ կորցնում է իր լսողությունը, կորցնում է նաև իր խոսալու հատկությունը, որտեղ դրանք կապված են եւ դառնում են խուլ եւ համր ժամանակի ընթացքում։ Սա այն կինն է, որի ասածը ես մեջ բերեցի նաև իմացած վիդեոյի ժամանակ, որ ասել էր կույր լինելուց ավելի ողբալի բան, ուրեմն տեսիլք չունենալը, տեսլական չունենալը կյանքում, դա է, կույր լինելուց ավելի վատ բան։ Ուրեմն Հելեն Քելերը ինչպես սկսեց լսել։ Նա սկսեց ռադիոյով երաժշտություն լսել մատներով։ Մատները դնում են ռադիոյի վրա, եւ այդ
տեմբրից, որ ռադիոն սենց դինամիկը սենց իշտում է, չգիտեմ, ձայնա հանում մի խոսքով, ինքը գուշակում էր երաժշտությունը, ինչ երաժշտություն է։ Նա նաև սովորեց ձեռքերը դնելով դիմացի խոսացողի պրոշների վրա հասկանալ նա ինչ է ասում։ Եվ նա այդպես էր հաղորդակցվում։ Այսինքն ստացվում է, որ մենք ոչ միայն ականջներով ենք լսում, այլ լսում ենք աչքերով եւ նաեւ սրտով։ Ուրեմն լսելը դա հարաբերական հասկացողություն է։ Լսել էլ կա, լսել էլ։ Օրինակ շատ մարդիկ հիմա այս վիդեոն լսում են, իսկ շատ մարդիկ լսում են։ Նրանք շատերը պարզապես լսում են եւ վաղը եթե հարցնես նրանք ոչինչ չեն հիշի, որտեղ նրանց մեջ ոչինչ չի տպավորվի։ Իսկ մարդիկ կան, որ լսում են եւ մի խոսքից բռնվում են եւ դա իրանց կյանքը փոխում է։ Ուրեմն լսել էլ կա, լսել էլ։ Եթե մարդը սրտով է լսում, աչքերով է լսում, իր մարմնով է լսում, նա կարող է շատ բան լսել, քան ասվում է։ Խորաթափանցություն է պահանջվում լսելու համար։ Խորաթափանցություն է պահանջվում, որպեսզի հասկանանք մարդկանց, նրանց մոտիվները, դրդապատճառները, գործողությունները, հաջորդիվ քայլերը։ Խորաթափանցություն է պահանջվում, որպեսզի հասկանանք ցավը եւ դրա մեզ տված հնարավորությունները տարբեր իրավիճակներում մեր կյանքը փոխելու համար։ Խորաթափանցություն է ուրեմն անհրաժեշտ, որպեսզի հասկանանք Աստծո տված երազները, որտեղ դրանք պարզ չեն գալի մեզ ասում, գիտես, այս է։ Նրանք պես պատկերավոր են ցույց տալի այդ ամենը եւ խորաթափանցություն է հարկավոր եւ գիտելիք, որպեսզի հասկանաս դրանց իմաստը եւ խորությունը։ Օրինակ հիմա ես սրտի ցավ եմ զգում այս պահին։ Իմ նայողների մեջ երևի ինչ որ մեկը սրտի խնդիր ունի, շատ ուժեղ, որ հիմա այստեղ իրա ցավում է այսենց։ Ես ձեզ համար անպայման կաղոթեմ եթերից հետո։ Եթե դուք եք գրեք ձեր անունը, անուններով կաղոթեմ։ Կներեք ինձ էլի մի քիչ, դա համար դանդաղ եմ խոսում, որտեղ իսկապես ցավում է։ Խորաթափանցություն է պահանջվում նաև, որպեսզի մենք հասկանանք որտեղ են բաց դռները եւ որտեղ են փակ դռները։ Շատ կարևոր է դա։ Աստվածաշունչը մեր ուղեցույցն է։ Մի սահմանափակվեք միայն Աստվածաշնչով, փնտրեք Սուրբ Հոգուն, նա ձեզ հայտնություններ կտա։ Աստվածաշունչը մեր ուղեցույցն է, բայց Սուրբ Հոգին մեր ուղեկցորդն է։ Նա քո կարդացած մի տողի մեջ քեզ կարող է լիքը բան բացատրել, որ գրված չէ։ Ուստի փնտրեք Սուրբ Հոգուն, որպեսզի հասկանաք, լսեք Աստծո ձայնը։ Եվ Աստծո ձայնը, հիմա ասեմ, մենք ինչ ենք խոսալու հաջորդիվ, ինչպես կարող եք լսել Աստծո ձայնը, նոթերից մեջ չեմ գրես, տեղ եմ գրես, տեղից ասեմ։ Ուրեմն, Աստված մեզ հետ խոսում է իհարկե Աստվածաշնչով, խոսում է մեր ցանկություններով, խոսում է դռներով, երազներով, մարդկանց միջոցով, ուրեմն խորաթափանցություն տալով, այսինքն խորագիտություն, հասկացողություն, հուշում, հա, սենց ասեմ, հուշում երևի ավելի ճիշտ բառն է, հուշում տալով եւ ցավի միջոցով։ Այս սրանքա, որ մենք ուսումնասիրելու ենք հաջորդիվ 2 դաս։ Ես կարծում եմ, որ 7 հատ են, կբաժանեմ 3-4, հաջորդիվ 3 դաս, 2 դասերի ընթացքում մենք դա ուրեմն մանրամասն կքննարկենք։ Իսկ հիմա որպես վերջաբան ես ուզում եմ ձեզ հանձնարարություն տամ։ Փնտրեք եւ գտեք ձեր շշնջոցի տեղը, որտեղ է Աստված խոսում ձեզ հետ, ուշադրություն դարձրեք եւ անընդհատ գնացեք այդտեղ, այնքան աղոթեք, այնքան ներկա եղեք այդ հանդիպմանը, միջև որ Աստված տեսնի ձեր հավատարիմ սիրտը եւ ներկա գա ներկայանա այդ հանդիպմանը եւ ձեզ իր ներկայության պատվին արժանացնի։ Իսկ որպես վերջաբան եկեք մի հատ Սաղմոս կարդանք իրար հետ, Սաղմոս 23-ը, որ իմիջիալոց իմ վրա 3 մարգարեացան է Սաղմոսը, որ սա ինձ է վերաբերվում, ինչպես նաև ձեզ է վերաբերվում, ուրեմն Տերն է իմ հովիվը։ Տերն է իմ հովիվը եւ կարիք չեմ ունենալու։ Նա կանաչ մարգագետիններում է պարկեստում ինձ եւ հանդարտ ջրերի մոտ տանում ինձ։ Նա վերանորոգում է իմ հոգին, առաջնորդում է ինձ արդարության շավիղների մեջ իր անվան համար։ Ում համար? Իր անվան համար, ուշադիր եղեք։
որտեվ փառքը միայն Աստծունն է։ Եթե մահվան ստվերի ձորի մեջով էլ քայլեմ, չար բանից չեմ վախենա, որովհետև դու ինձ հետ ես, քո գավազանն ու ցուպը մխիթարում են ինձ։ Դու սեղան ես պատրաստում իմ առջև իմ թշնամիների դիմաց։ Դու իմ գլուխը յուղով ես օծում, իմ բաժակը լեփ լեցուն է։ Այսպես բարիքը եւ ողորմությունը կգան իմ ետևից իմ կյանքի բոլոր օրերին եւ Տիրոջ տանը կբնակվեմ ամբողջ կյանքիս ընթացքում։ Ես արչակում եմ նաեւ ձեզ վրա եւ հրճակում եմ մեր Հայաստանի վրա։ Մահվան հովիտով էլ անցնենք, մենք չպետք է վախենանք չարից, որտեղ ինչքան մենք Աստծուն մոտենանք, այնքան նա մոտենալու է մեզ։ Եվ ինչքան Աստված մոտենա մեզ, այնքան նրա գերբնական պաշտպանությունը, նրա խորհուրդները, նրա իմաստությունը, նրա խորագիտությունը, նրա բարեհաճությունը, նրա բարեգութ հայացքը մեզ է ուղված լինելու։ Ուրեմն մոտենանք Աստծուն։ Սա է մեր փրկությունը։ Օրհնված լինեք, հաջողություն ձեզ, կտեսնվենք հաջորդ շաբաթ։ Պակա-պակա։